Նախ սպանություններ ասելը ուռճացված է, որովհետև 25 թվականին անգամ սպանություն չի եղել, ինչը եւ ներ, սպանություններ, թե դեպք ունեն։ Դե դա դրա համար եմ ասում։ Որակումները այլ են, որովհետև մահվան դեպքը նաև զոհեր է ներկայացվում, բայց պարզվում է, որ մարդը մահացել է իր առողջության խնդիրների բերումով եւ այդպես շարունակ։ Հավաքներից մեկի ժամանակ վերջերս Եթե դեպք եղավ, տեսեք, ես ուզում եմ տեղյակ պահել, որ յուրաքանչյուր դեպքը քննության առարկա է դառնում թե նախաքննական մարմնի կողմից եւ թե դրա հանգամանքները պարզելու ուղղությամբ կատարվում է ծառայողական քննություն։ Եվ հետևապես այդ ծառայողական քննության արդյունքները նախաքննական մարմնի հրապարակվում են ու բոլորի համար դառնում են Քննություն լինում է, բայց թիվը չի նվազում։ Ձեզ ով է ասում չի նվազում։ Դուք ուրեմն խնդրեմ տեսնեք, նաև հարցում կատարեք, մենք ձեզ թվային տվյալներ տանք, որ տեսնեք դուք ինքներդ, որ մենք նախորդ տարի ունեցել ենք ընդամենը 30 մահվան դեպք, ես միգուցե 1-2-ով այսպես շեղում լինի, բայց կարծում եմ ճշգրիտ է, որից ընդամենը 6-ն էր ծառայության բերումով, մյուսները մեր զինծառայողները իրենց բնակարաններում, իրենց, չգիտեմ, կյանքի բոլոր հանգամանքներում։